Նույն զորավարժությանը մասնակցելուն պատրաստվելու համար ռազմապազայի տանկային, մոտոհրաձգային, հրետանային և հատուկ ստորաբաժանումները դաշտային երկ են անցկացրել կամ խոտ և ալագյազ զորավարժարաններում։ Այսօր հերթ է ալագյազում անցկացվելիք զորավարժություններ։ Օգտագործվում է մեծ թվով զինտեխնիկա, ինչպիսիք են գրադ կայանքները, տասնյակ տանկեր, մարտական հետևակի մեքենա ու ռազմական ուղղաթիռներ։ Задача, которая была поставлена перед 102-й военной базой, հանձնարարականը, որը տրված էր 102-րդ ռազմապազայի զինծառայողների առաջ, կատարված է։ Այն սխալները, որոնք թույլ են տրվել մարտական գործողությունները կատարելիս, կվերանայվեն և տամես հնարավորություն է տարիս հետագայում ավելի լավ պատրաստել զինծառայողներին։ Առաջին անգամ գործի է տրվում անօթաչու թռչող սարքը։ Հրամանից անմիջապես հետո անօթաչուն արձակվում է օդ։ Այն պատտվում է զորավարժարանի տարածքով, ուսումնասիրում պայմանական հակառակորդի օբյեկտները և տեղակայման վայրը։ Տանկերն իրականացնում են հակառակորդի ուղղությամբ կրակը։ Մի քանի 100 մետրի վրա զգացվում է կրակոցի հզորալիքը։ Այս զգացողությունն իհարկե անբացատրելի է։ Вы сами видели, что неплохо отработали танкисты. Թուկինքները տեսակ, որ տանկիստները լավ աշխատեցին, ված չգործեց նաև հրետանին։ Հակատանկային զորքերի գործողություններում կար առաջընթաց, արջևում դեռ տակտիկական էտապն է, զորավարժությունները ավարտված չեն։ 102-րդ ռազմապազայի զորքերի դեմ դրված առաջադրանքը կատարված է թե ոչ, կպարզվի վերջում։ Ուղղաթիռները կատարում են երկրորդ մարտական թռիչքը։ Տակտիկական գործողությունն ուղղված է հետևակի ոչնչացմանը։ Առաջադրանքը կատարված է, սակայն պայմանական թշնամին դեռ ամբողջությամբ չի ոչնչացվել։ Անհրաժեշտ է հարված գրադ կայանքներից։ Տիրախը ոչնչացված է։ Մենք աշխատում ենք նաև հայկական կողմի հետ, ունենք համատեղ կնքված պայմանագիր ղեկավարման համակարգի, համատեղ ընդունվող որոշումների մասին, որոնք կատարվում են։ Մենք հիմա էլ կապի մեջ ենք հայկական կողմի հետ, առանձին ոչ մի գործողություն չենք կատարում։ Հրամանատարը գոհ է մոտ 2 ժամ տևած զորավարժությունից։ Իհարկե սխալներ ու թերություններ կան, սակայն ամենին ժամանակի ընթացքում շտկվում է։ Չէ՞ որ այնքան էլ կարևոր չէ, թե ինչ քանակի ու արժեքի զինամթերք է օգտագործում, գլխավորը արդյունքն է։ Расход боеприпасов на учение он планируется. Զորավարժությունների ժամանակ զինամթերքի սպառումը նախապես պլանավորված է։ Մենք կարող ենք նաև կրակի ինտենսիվությունը մեծացնել, բայց չէ որ մեր խնդիրը ուրիշ է։ Կարևորն այն է, որ մասնակիցները կատարեն իրենց արջև տրված հստակ առաջադրանքը, իսկ դա կատարված է։ Այս ամենը իրական մարտի դաշտ է հիշեցնում պայմանական ռազմամթերքի կիրառմամբ։ Մեզ համար տպավորիչ գործողություններն ու խոշոր զինտեխնիկաներից արձակված կրակոցները դեռ պայմանական թշնամուն են ուղված։ Ռուսաստանի հարավային ռազմական շրջանի մարտական պատրաստվածության ղեկավար Ռոման Փինյուկ ով նշում է, եթե աստված մի առասցե իրական գործողություններ տեղի ունենան, ռազմաբազայի զինծառայողները վստահությամբ կկիրառեն պարապմունքների ժամանակ ձեռք բերված հմտությունները։ Արման Գևորքյան, Արագ Յուրեքյան, Օրագից։